2002 թվականին Consell ընկերությունը հայկական շուկայում ներկայացավ որպես ոլորտի համաշխարհային հսկաներից մեկի Mitsubishi Electric ընկերության պաշտոնական դիստրիբյուտորը Հայաստանում եւ 15 տարի շարունակ հայ սպառողին է ներկայացնում հայտնի ապրանքանիշի վերջին սերնդի տեխնոլոգիաներով հագեցած արտադրանքի լայն տեսականի, որոնք հաջողությամբ ներդրվել եւ շահագործվում են բազմաթիվ ինչպես մասնավոր, այնպես էլ պետական եւ հասարակական կարևոր նշանակության կառույցներում. Consell ընկերություն Mitsubishi Electric, կատարելությունը որպես հենակետ։